Երևանի շախմատի ֆեդերացիայի համաժողովի և նախագահության հերթական նիստի օրակարգում ընդգրկված էր ֆեդերացիայի ղեկավար մարմնի ընտրության հարցը։ Քվեարկության արդյունքում ֆեդերացիայի նախագահը վերընտրվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը։ Շնորհակալություն հայտնելով վստահության համար քաղաքապետն ընդգծել է, որ առաջիկա տարիներին ևս ֆեդերացիան հետևողականորեն շարունակելու է մարզաձևի զարգացմանն ու մասսայականացմանն ուղղված ծրագրերը։ Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սեմբատ Լպուտյանը, շնորհավորելով Տարոն Մարկարյանին Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահի պաշտոնում վերընտրվելու արդիվ, շնորհակալություն է հայտնել հետևողական այն քաղաքականության համար, ինչի արդյունքում կարճ ժամանակահատվածում Երևանն ունեցավ շախմատային ձեռքբերումներ։ Երևանի շախմատի ֆեդերացիայի համաժողովի և նախագահության նիստի օրակարգում ընդգրկված մյուս հարցերը ևս նիստի մասնակիցների կողմից արժանացել են հավանության։ Քաղաքապետ Անիչ Մասրաում ամփոփվել են Հայաստանի Հանրապետության դպրոցականների շախմատի 10-րդ Օլիմպիադայի Երևանի քաղաքային փուլի արդյունքները։ Հանդիսավորարար առողջությանը ներկայ են գտնվել Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարկարյանը, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սեմբատ Լպուտյանը եւ ՀԲՄ կենտրոնական վարչության անդամ Վազգեն Յակոբյանը։ Շախմատի դպրոցականների 10-րդ Օլիմպիադայի համայնքային փուլին ընդհանուր առմամբ մասնակցել է 175 կրթական հաստատություն, որոնցից քաղաքային փուլին մասնակցելու իրավունք էր ստացել 10-ը։ Մրցույթում առաջին հորիզոնականը զբաղեցրել է Երևանի 55 հիմնական դպրոցի թիմը, երկրորդ և երրորդ հորիզոնականները համապատասխանաբար զբաղեցրել են 74 հիմնական և 119 ավագ դպրոցների թիմերը։ Հաղթող թիմերին մեդալներն ու հաղթական գավաթները հանձնել է անձամբ քաղաքապետ Տարոն Մարկարյանը։ Արևառատ Երևանը մայրամուտից հետո ողողվում է հազարավոր լույսերի մեջ, որոնք ավելի են ընդգծում մայրաքաղաքի ճառագայթաձև դիմագիծը։ Հատկապես վերջին տարիներին արտաքին լուսավորության ցանցի վերակառուցման և արդիականացման ուղղությամբ տարված աշխատանքների շնորհիվ գիշերային Երևանն ավելի լուսավոր է դարձել։ Այս ուղղությամբ ծրագրային աշխատանքներին զուգահեռ Երևանի քաղաքապետարանը հատուկ ուշադրություն է դարձնում լուսավորության, էներգախնայողության և լուսավորության բնապահպանական խնդիրներին։ Ցանցի տարիքը բավականին հին է։ Լուսատունները հին խորթային տարիների ախտադրանք են, նատրումային լամպերը, բավականին մեծ սպառում էլեկտրաէներգիա, շահագործման ծախսերի մեծ ծավալ, հուսալիությունը բավականին թույլ, վթարները հաճախակի, հենասյուները բավականին հնացած, ուստի ցանցը կարիք ունի արդիականացման, թարմացման։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գրասենյակի հետ համագործակցությամբ քաղաքային կանաչ լուսավորության ծրագրի շրջանակում որպես պիլոտային ծրագիր հնարավոր դարձավ Իսակովի պողոտան և Թայիրովի փողոցը մինչ Զվարթնոց օդանավակայանի խաչմերուկ ապահովել նոր ժամանակակից լուսավորությամբ LED լուսատուներով։ Ծրագրի շնորհիվ հնարավոր եղավ էապես կրճատել էլեկտրաէներգիայի, ինչպես նաև սպասարկման և ընդհանրիկ շահագործման ծախսերը։ Ավելի քան 60% խնայված միջոցների հաշվին արդեն այս տարի ծրագիրն ունեցավ շարունակություն՝ հաղթանակամրջից Մաշտոցի պողոտա։ Տնտեսված միջոցների հաշվին ներառյալ նաև ծրագրի գրասենյակի ներդրումները, շարունակությունը 2 ամսվա ընթացքում մենք կունենանք մինչև Մատենադարան Կորյունի փողոց հատումը։ Այստեղ 244 լուսատուններ տեղադրվեցին։ Պիլոտային ծրագրում ընդգրկվել էր նաև Երևանի կենդանաբանական այգին։ Տեղադրվել էին 112 էներգարդյունավետ լուսատու, փոխարինվել և տեղադրվել են նոր սյուններ, իսկ մալուխագծերն անցկացվեցին ստորգետնյա եղանակով։ Մեկ տարվա ընթացքում կենդանաբանական այգում տեղադրված լուսատունների արդյունքում տնտեսված էներգախնայողությունը կազմեց 77%։ Ամբողջ նպատակը կանաչ լուսավորության ծրագրի քաղաքաշինական տեսանկյունից շատ ավելի հարմարավետ, լուսավորության տեսանկյունից շատ էֆեկտիվ, ջերմոցային գազերի աննախադեպ կրճատում, որը էկոլոգիապես ամենամեծ վտանգը որ տալիս էին նատրումային լամպերը հին համակարգի պայմաններում։ Եվս մեկ լավ, շատ առաջընթաց բաղադրիչ ունեցանք ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի հետ։ Առաջին անգամ երկխաղլույս ընկերությունը ունեցավ լաբորատորիա։ Դրանք լուսատունների ստուգման լաբորատորիաներն են, այդ լաբորատոր ստուգումները հնարավորություն կտան կատարելու լամպերի ճիշտ ընտրությունը։
Երևանի քաղաքապետարանը նույն մոտեցումն է գիրառում նաև ճանապարհաշինական ծրագրերում։ Իդեպ առաջին օրինակը հենց մայրաքաղաքի համար նորակառույց Պողոտան էր։ Լուսավորության արդիականացման ուղղությամբ աշխատանքներն իրականացվում են մի քանի ծրագրերով եւ մի քանի ուղություններով։ Առաջիկա տարիներին արդյունքներն ավելի զգալի կլինեն, երբ տնտեսումների շնորհիվ հնարավոր լինի ընդլայնել ծրագիրը։ Սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում ու պուրակներում եւ ընդհանուր օգտագործման այլ տարածքներում սանիտարական մաքրման աշխատանքներ, ինչպես նաեւ ծառատում իրականացնելու նպատակով, ապրիլի 9-ին կազմակերպում է համակաղակային շաբաթօրյակ եւ ծառատում։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի քաղաքի բարեկարգման եւ կանաչապատման աշխատանքներին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։ Վերջին տարիներին ճանապարհաշինության ոլորտում մայրաքաղաքում կյանքի են կոչվում այնպիսի ծրագրեր, որոնք ոչ միայն աննախադեպ են, այլև որոշ դեպքերում նաև թղթի վրա են մնացել տասնամյակներ շարունակ։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ մայրաքաղաքի կայուն և դինամիկ զարգացումն ապահովող քառամյա ծրագրում, որպես գերակայություն նոր շրջանցիկ ճանապարհների կառուցումն առանձնակի կարևորված է։ Սպասված ու մայրաքաղաքի երթևեկության բեռնաթափման համար անչափ կարևոր ևս մեկ նախագիծ էլ կյանքի է կոչվում քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրի շրջանակներում։ Ճանապարհաշինական այս ծրագրով երկարացվում է Շիրակի փողոցը, ինչպես նաև լայնացվում ու վերակառուցվում է Արտաշատի խճուղին։ Ծրագիրը իրականացվում է Հայկական զարգացման բանկի աջակցությամբ։ Ծրագիրն ըստ էության իրենից ներկայացնում է Երևան քաղաքը շրջանցող ճանապարհի կառուցում։ Երկար սպասված, նախկինում եւ ներկայումս գլխավոր հատակը գծերով նախատեսված ծրագիր եւ կարծում եմ դժվար կլինի թերագնահատել այս ծրագրի կարեւորությունը Երևան քաղաքի համար։ Ծրագրի առաջին մեծ առաջին փուլը այս պահին ընթացքի մեջ է։ Դրա առաջին մասը այո մենք ավարտեցինք դեռևս անցած տարի։ Առաջին փուլը ինձ ներկայացնում է Երևան քաղաքի հարավային մուտքը, որպես այդպիսին մենք պատշաճ հարավային մուտք Երևան քաղաքին չունենք, այն անցնում է նորագաղթի առաջի փողոցով եւ այն չի կարելի համարել որպես նորմալ մուտք։ Բնականաբար երևի թե հենց դա է պատճառը, որ ի սկզբանե նաեւ գլխավոր հատակագծով նախատեսված ծրագիր էր։ Առաջին փուլը անցնում է Արշակունյաց փողոցը, Շիրակի փողոց, նախատեսվում է երկարացնել Շիրակի փողոցը մինչև Արտաշատի խճուղի, այնուհետև նաեւ Արտաշատի խճուղը լայնացնելով մինչև ուրեմն հյուսիս հարավ ճանապարհի հատման մասը։ Շրջանաձև երթևեկությամբ նոր ճանապարհի վրա կլինեն թունելային ուղեանցեր, էստակադա, ինչպես նաև վերգետնյա հետիոտնային անցում։ Արվելու է հնարավորը անընդհատ երթևեկություն ու հետիոտնի համար հարմարավետ պայմաններ ապահովելու ուղղությամբ։ Շիրակի փողոցի հատվածում կառուցում ենք այս պայմանի շինարարական աշխատանքների ընթացքի մեջ շուրջ 9 մետր բարձրության վրա լիցքով շրջանաձև հանգույց, որի տակով անցնելու են երկու թունելներ, ապահովելու երկաթուղու և նորագաղթի առաջի փողոցի ուրեմն երթևեկությունը։ Բացի այդ, նաև այս փուլով նախատեսվում է կառուցել էստակադա, շուրջ 270 մետր երկարությամբ էստակադա, որը նույնպես նախատեսված է երկաթուղու երթևեկությունը ապահովելու համար, ինչպես նաև վերգետնյա հետիոտնային անցում, որը նախատեսվում է կառուցել որպես առաջինը նաև հաշմանդամների համար վերելակային սարքավորումներով։ Երևանի քաղաքապետարանի եւ Ասիական զարգացման բանկի միջև ձևավորված արդյունավետ համագործակցության շրջանակում վարկային այս ծրագիրը կշարունակվի նաև առաջիկա տարիներին, ընդգրկելով քաղաքի այլ հատվածներ եւս։ Բոլորովին վերջերս իդեպ Երևանի քաղաքապետարանի եւ Իտալական Սերենի Սիմա կոնստրուկցիոնի ընկերության միջև ստորագրվեց Արգավան Չիրակ ճանապարհահատվածի շինարարության պայմանագիրը, որն իրականացվելու է Երևանի արևմտյան շրջանցիկ ճանապարհի կառուցման ծրագրի շրջանակում։ Նոր ճանապարհն ունենալու է մոտ 24 մետր լայնությամբ երթևեկելի հատված 4-ից 6 երթևեկելի գոտիներով։ Ամբողջ շրջանցիկ ճանապարհից մի հատվածը, որը վերաբերում է Շիրակի արդեն մյուս կողմը, Կարմիր բլուրի տարածքով դեպի Իսակովի փողոցը, այդ շինարարական աշխատանքների մրցույթը արդեն իսկ կայացել է, շնորվել է պայմանագիրը կապալարու կազմակերպությանը եւ մեկ ամսվա ընթացքում մենք նախատեսում ենք այդտեղ սկսենք աշխատանքները։ Այդ փուլի մեջ ամենակարևոր
հատվածը դա հրազդանի կեսջի վրայով անցնող կամուրջն է, շուրջ 250 մետր երկարությամբ, 6 երթևեկելի գոտիներով, բավականին հետաքրքիր արտոնական լուծումներով կամուրջ է կառուցվելու, և արդեն իսկ ստեյության տարածքը պատրաստ աշխատանքները սկսելու։ Միաժամանակ մենք արդեն իսկ իրականացնում ենք նախագծային աշխատանքներ մյուս հատվածներում, պատրաստ է արդեն Դավթաշեն աշտարակի խճուղի հատվածի նախագծային փաստաթղթերը, և շուտով մենք կհայտարարենք նաև այդ հատվածի շինարարության մրցույթը, նաև այս պահին ընթացվում են Արտաշատի աշտարակի խճուղի Բաբաջանյան փողոց հատվածի նախագծային աշխատանքները, կարծում եմ մի քանի ամսում մենք կունենանք նաև այդ նախագծային փաստաթղթերը, և ըստ էության կունենանք անընդմեջ շինարարություն, որը կապահովի շրջանցիկ ճանապարհի կառուցումը։ Հաշվի առնելով հանգամանքը, որ Շիրակի փողոց Արգավանդի խճուղի նոր ճանապարհն անցնելու է ուրարտական պատմամշակութային ժառանգություն համարվող Կարմիր բլուրի հարակից տարածքով, մինչ ճանապարհաշինական ծրագրի մեկնարկը տարածքում նախ իրականացվում են պեղումներ։ Պեղումների գործընթացը մեծ ուշադրություն դարձրեց, և նաև գումարներ հատկացվեցին այդ գործընթացին, ներգրավեցին լավագույն մասնագետները մեր երկրի, և այդ առումով մանրամասն իրականացվեց։ Ի սկզբանե իրականացվեց ընտրանքային պեղումներ, ընտրանքային պեղումների արդյունքում ապացուցվեց, որ այդուհանդերձ կա ընդհանուր պեղումների անհրաժեշտություն, ֆիքսվեցին այն հատվածները, որտեղ որ պիտի իրականացվի և կարող են լինել գտածոներ, և մանրամասն շատ կարծում եմ լուրջ վերաբերմունք ցուցաբերվեց այդ գործընթացին, և այս փուլում արդեն իսկ ավարտական փուլում է, և ամբողջությամբ ավարտելուց հետո պեղումների գործընթացը, ես կարծում եմ, որ այդ գործընթացը մանրամասն կներկայացվի հանրության, այդ թվում նաև գտածոները։ Ճանապարհաշինական այս ծրագիրը ևս քաղաքապետ Տարոն Մարգարյանի մշտական հսկողության ներքո է։ Հաճախ քաղաքապետն անձամբ տեղում է ծանոթանում աշխատանքների ընթացքին։ Կարող է լինել տպավորություն, որ շինարարական աշխատանքները որոշչապով ժամանակային առումով մի քիչ երկար են տևում, բայց մենք ամբողջ ճանապարհի երկայնքով բոլոր կոմունիկացիաները անկախ շահագործուղից, ամբողջությամբ շահագործուղից փոխում ենք նորով, որովհետև որ հետագայում խնդիրներ չառաջացնեն ճանապարհի ընթացիկ նորոգումների կամ սպասարկման հետ կապված, և դա բավականին ժամանակատար աշխատանք է։ Մայրաքաղաքի կենտրոնի բեռնաթափմանը զուգահեռ պեղումների ավարտից ու նոր շրջանցիկ ճանապարհի կառուցումից հետո Կարմիր բլուր հնագիտական վայրը ևս առավել մատչելի ու հասանելի կդառնա ինչպես երևանցիների, այնպես էլ մայրաքաղաքի հազարավոր հյուրերի համար, ինչը ևս մեկ հրաշալի հնարավորություն կլինի ծանոթանալու 2797-ամյա մեր հնամենի մայրաքաղաքի հարուստ պատմությանն ու ազգային ժառանգությանը։ Սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում ու պուրակներում և ընդհանուր օգտագործման այլ տարածքներում սանիտարական մաքրման աշխատանքներ, ինչպես նաև ծառատումք իրականացնելու նպատակով, ապրիլի 9-ին կազմակերպում է համակաղաքային շապատորյակ և ծառատումք։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի քաղաքի բարեկարգման և կանաչապատման աշխատանքներին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։ Մայրաքաղաքի ջրամատակարարման որակի բարելավումը տարիներ շարունակ առաջնային խնդիրների շարքում էր։ Հատկապես խոցելի էր բազմաբնակարան բարձրահարկ շենքերի ջրամատակարարումը։ Վերջին տարիներին այս ուղղությամբ լայնածավալ աշխատանքներ տարվեցին։ Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի բարելավման նպատակով իրականացվող ծրագրերի շրջանակում այսօրերին շուրջ 100 շենքերի համար կառուցում է բակային 30 նոր պոմպակայաններ։ Ծրագիրն իրականացվում է Երևան ջուրընկերության կողմից Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի, Եվրոպական ներդրումային բանկի և Եվրամիության հարևանության ներդրումային գործի հիմնադրամի կողմից տրամադրված վարկային և դրամաշնորային միջոցներով։ Շատ կարևորագույն մի խնդիր լուծվում է մայրաքաղաքի բազմահարկ բազմաբնակարան շենքերի անխափան հուսալի ջրամատակարարման հարցը, տեղադրվում են նոր պոմպակայաններ, և այս ծրագիրը, այս բաղադրիչը մենք պետք է ավարտենք հունիս ամսվա դրությամբ։ Ծրագրի արդյունքում հնարավոր կլինի ոչ միայն բարելավել ջրամատակարարումը, այլև նվազեցնել էլեկտրաէներգիայի ծախսն ու վթարների քանակը, ապահովել ջրի պահանջվող ճնշում ու բարձր որակ։ Ստորգետնյա և կիսաստորգետնյա պոմպակայանները հագեցած են ժամանակակից ավտոմատ համակարգերով, որոնք կապահովեն անվտանգ սպասարկում։
Ծրագրի հիմնական նպատակը նաև այն է եղել, որպեսզի այն պոմպականները, որոնք գտնվում էին նախին կասայատներում, ամբողջությամբ դուրս են գալի եւ դրանց փոխարեն կառուցվում է առանձին շենք շինություն, որտեղ տեղադրվում են արդեն նոր մատակարարված պոմպերը։ Ներկայումս տեղադրվող պոմպերը ապահովում են նաև բնակիչներին ավելորդ անհանգստություն պատճառող աղմուկից, որը որ շատ զգալի էր նախկին խորհրդային ժամանակահատվածում տեղադրված պոմպականներից։ Պոմպերը կախված իրենց զորությունից տեղադրված են մեկ կամ մի քանի բազմահարկ շենքերի համար։ Արդեն 11 հասցեներում աշխատանքներն ավարտվել են եւ պոմպերը գործարկված են։ Բնակիչները երկար տարիներ անհանգստություն պատճառած խնդրի լուծումից հետո խոսքերի փոխարեն նախընտրում են բացել ջրի ծորակները։ Լավ գալիս է հոսք, ամեն ինչ լավ է։ Ձայնալիքները հիմա այդ ձայնը չկա։ 5-րդ հարգերը չէր, 4-րդ հարգը չէր գնում։ Իսկ հիմա բոլոր հարգերները չունեն։ Շատ շնորհակալ ենք։ Միշտ վճարներ է եղել, միշտ նասոսը փչացել է, հիմա մենք հուսով ենք, որ արդեն ամեն ինչ լավ կլինի։ Հետագայում կլինի նաև հաջորդ զարգացումը, որը կկառավարումը կարվի արդեն էլեկտրոնային մեկ տեղում, արդեն որպես դիսպետչերական ծառայություն գործելով նաև պոմպականների ավտոմատացման համակարգը։ Մյուս հասցեներում աշխատանքները սահմանվա ժամանակացույցով շարունակվում են։ Խիստ հսկողություն է սահմանված հատկապես որակի նկատմամբ։ Կա քաղաքապետի հանձնարարականը, որ չխախտել որակի որևէ պահանջ ու չափանիշ, ամեն ինչ արել որակի սահմաններում, չխախտել ժամանակացույցը եւ պայմանները։ Վարկային ծրագիրը ներառում է եւս մի քանի կարեւոր բաղադրիչ՝ ջրամատակարարման համակարգում կորուստների կրճատման, ջրամատակարարման հուսալիության եւ շահագործման արդյունավետության նպատակով սեփական տնատիրությունների հատվածից ջրաչափական սարքերն ամբողջությամբ դուրս կբերվեն նոր կառուցված դիտահորեր։ 8 վարչական շրջաններում էլ նախատեսվում է 152 կիլոմետր երկարությամբ նոր ջրապաշխիչ ցանցի ստեղծում։ Ներկայումս ընթանում են արդեն լայնածավալ աշխատանքների նախապատրաստական փուլի աշխատանքները մրցույթների հայտարարման հարցում ջրաբաշխի ցանցի կառուցման համար, ինչպես նաև հաշվիչ ջրաչափական համակարգի տեղադրման մրցույթները։ Աշխատանքների մի մասի արդյունքներն արդեն այս տարի որոշ չափով տեսանելի կլինեն, սակայն այսքանով ջրամատակարարման ծրագրերը չեն ավարտվելու, դրանք շարունակական են եւ մշտական ուշադրության կենտրոնում։ Սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում ու պուրակներում եւ ընդհանուր օգտագործման այլ տարածքներում սանիտարական մաքրման աշխատանքներ, ինչպես նաեւ ծառատում իրականացնելու նպատակով, ապրիլի 9-ին կազմակերպում է համակաղակային շաբաթօրյակ եւ ծառատում։ Միասին մասնակցենք մեր ջերմ ու բարի քաղաքի բարեկարգման եւ կանաչապատման աշխատանքներին։ Սիրով, Երևանի քաղաքապետարան։ Ուղիղ 15 տարի առաջ մարտի 31-ին Հայաստանի Հանրապետության երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի անմիջական աջակցությամբ հիմնադրվեց փոքր մհեր կրթահամալիրը։ Ռազմահայրենասիրական ոգով սերունդներ կրթող եւ դաստիարակող կրթօջախը տոնական ու նաեւ հոբելյանական օրը սկսեց Կոմիտասի անվան Պանթեոնից, հարգանքի տուրք մատուցելով Անդրանիկ Մարգարյանի հիշատակին։ Անդրանիկ Մարգարյանի գաղափարախոսությունը, մեր Մեջդեհյան ցեղակրոն գաղափարախոսությունը դրված է մեր կրթահամալիրի հիմքում, եւ մեր սաները դասիրակվում են այդ գաղափարախոսությամբ եւ հոգով։ Եվ մեր կրթահամալիրի նպատակն է, որ կրթահամալիրը ավարտող մեր սաները լինեն առաջին հերթին որպես մարդ եւ լինեն մեր ազգին պիտանի, մեր ժողովրդին պիտանի անձին։ Փոքր մհեր կրթահամալիրում այսօր շուրջ 260 սան ռազմական կրթություն է ստանում, եւ ամենևին էլ պատահական չէ, որի ծնե հայրենասեր ազգի նվիրալի համար նման նախաձեռնության նոժանդակելը ավելին էր, քան պարզապես աջակցություն։ Անդրանիկ Մարգարյանը շատ հայրենասեր էր, նա այնքան հայրենասեր էր, որ հիմ դրեց, որ փոքր մեր կրթահամալիրը ստեղծվի, որ հայ տղաները փոքր ժամանակից զինվորական գործով զբաղվեն ու մեծանան, դառնան հայրենիքի պաշտպան։ Սպա պիտի դառնա, հայրենիքս պիտի պաշտպանը։ Շատ եմ սիրում հայրենիքս, դրա համար եմ եկել ընդունվել փոքր մեր կրթահամալիր։ Հայրենիքի համար այդ կարևոր
մի բան է, որ պիտի ամեն մի հայ պահի իր համար։ Արգելի պարոն Մարգարյան, 15 տարիների երկար ուձիք էին, դժվարությունները վազում, սակայն այսօր մենք պարզ ճակատով ու հպարտ ոգով հայտարարում ենք, որ հաղթանակները շատ են, իսկ ձեռբերումները էլ ավելի։ Մենք շատ կցանկանայինք, որ դուք ձեր կենթային ներկայությամբ պատվեիք մեզ և տեսնեք, թե ինչպես է փոխվել փոքր մերը 15 տարիների ընթացքում։ Հայ զինվորական դառնալու ցանկությունն իրականություն դարձնող կրթահամալիրն այս տարեց տարի նորանոր հաջողություններ է գրանցում ռազմական ոլորտում սաների ձեռքբերումներով, ինչը մեկ անգամ ևս փաստում է, որ երջանկահիշատակ վարչապետի նախաձեռնությունն իսկապես ծառայում է իր նպատակին։ Տասնութից տասնիներորդ դարերի մանրանկարչություն, գեղանկարներ, գորգագործության լավագույն նմուշներ, գործվածքներ, կենցաղային զարդանախշ տարբեր առարկաներ, ցուցասրահը զարդարել է Սարդարի պալատի հայելազարդ դահլիճի մարմարի շատրվանը, Երևանում իրանական մշակույթի ցուցանմուշները Երևան քաղաքի պատմության թանգարանի արևելքի երկրների հավաքածուից են, ավելի քան 70 ցուցանմուշ է ներկայացված մշակույթների երկխոսություն խորագրով ցուցահանդեսին, որը բացվել է քաղաքապետարանի մշակույթի և տուրիզմի վարչության նախաձեռնությամբ։ Մեր անվանի մշակույթի գործիչները, որոնք գործել են Իրանի Հանրապետությունում, Պարսկաստանում, ահռելի ներդրում ունեցել նաև նրանց մշակութային կյանքում և այն փոխադարձ վերաբերմունքը, որ մենք ունենք իրենց նկատմամբ, այսօր մենք այս նմուշների մեջ նույնպես կտեսնենք։ Նախևառաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետարանին նման հետաքրքիր ցուցադրության համար։ Այստեղ այցելուներից յուրաքանչյուրը կգտնի մշակույթների երկխոսություն, որը մեր բարեկամության խորհրդանիշն է։ Յուրաքանչյուր ցուցանմուշ իր մեջ ամփոփում է երկու ժողովուրդների պատմություն և մշակութային ընդհանրություններ։ Ցուցահանդեսի բացումն այս օրերին պատահական չէ։ Բազմաթիվ զբոսաշրջիկների, հատկապես իրանցիների համար Երևանը նախընտրելի ուղղություն է, և ցուցահանդեսի առաջին այցելուների թվում են նաև հենց իրենք, մայրաքաղաքի իրանցի հյուրերը։ Իսկապես հետաքրքիր ցուցադրություն է, ուրախ եմ, որ Երևանում նման ցուցահանդես է գործում։ Առհասարակ Երևանը հրաշալի ու հյուրընկալ քաղաք է, մենք առաջին անգամ ենք այստեղ և շատ սիրեցինք, անպայման կրկին կայցելենք։ Ես մեկնում եմ այլ երկրներ, առաջինը ինչ ես անում եմ, ես գնում եմ ցուցահանդեսներ, որտեվ տուրիզմը դա միայն շոպինգները չեն և միայն ռեստորանները չեն, դա ցուցահանդեսներն են, որովհետև այնտեղ կան հավաքածուներ, որը դու չես տեսնի հասարակ կյանքում։ Այս տարի Երևանի քաղաքապետարանը շատ մեծ շեշ դրեց նրա վրա, որ սպասվում է մոտ 10,000 զբոսաշրջիկ, իրանցի զբոսաշրջիկ, և մենք հստակ քայլեր արեցինք, ինչի նաև ապացույցն այս ցուցահանդեսը։ Եվ Երևան Սիթի Տուր զբոսաշրջային ավտոբուսը ևս արտասեզոնային դուրս բերվեց Երևան քաղաքով շրջապտույտ կատարելու համար։ Մշակույթների երկխոսություն ցուցահանդեսը կգործի մինչև ապրիլի 9-ը։ Երևանի պատմության թանգարանում կազմակերպված ցուցահանդեսն իր մտահղացմամբ մայրաքաղաքի զբոսաշրջիկներին բերում է այստեղ ոչ միայն ներկայացված ցուցադրությանը ծանոթանալու, այլև միաժամանակ հնարավորություն ընձեռում ավելին իմանալ 2798-ամյա Երևանյան մշակույթի մասին։